Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, ես այսօր առավոտից սպասում եմ, որ ընդդիմադիր պատգամավորներ կան, ֆավորիտ որոշները, որ կմոտենան այս ամբիոնին, կգոռան Ալլահու Ակբար ու կպայթացնեն իրանց այս ամբիոնի մոտ, հաշվի առնելով, թե ինչ ջանասիրությամբ են նրանք հրապարակային տիրույթում պաշտպանում իրավապահների կողմից վերջերս բացահայտված աննախադեպ տեռորիստական ակտի փորձը, բայց իմ սպասելիքները չեն արդարանում։ Դրա փոխարեն առավոտից գոռում են, որ հեծը խլում ենք։ Իրականում ի՞նչ է տեղի ունենում։ Հեծը իրենց պատկանող, իրենց երկրի սեփականությունից դարձվում է Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Սրա համար են այս ցնցումները։ Իսկ ի՞նչ է հեծը։ Հեծը կրիտիկական ենթակառուցվածք է, ոչ թե գետնանցման ինչ-որ բիստրո, որը խլեն կամ չխլեն։ Իսկ մեր երկրի կրիտիկական ենթակառուցվածքների հետ ինչ է տեղի ունեցել, բոլորիդ հայտնի է։ 2002 թվականի նոյեմբերին Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք գույք պարտքի դիմացը ստորագրել է պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։ Եվ Գազպրոմը, երկաթուղիները, Սևան Հրազդան Կասկադը 7 հեկով, 2002 թվականին նաև հեծը տրվել է այս մարդկանց երկրին, Ռուսաստանին, եւ հիմա շատ մեծ ցավ են ապրում, երբ որ դառնում է մեր երկրի սեփականություն։ Իսկ կրիտիկական ենթակառուցվածքները, որոնք մեզ չեն պատկանել, որպես մտրակ օգտագործվել են մեր դեմ, եւ ահա թե ինչի չի թանկացել գազը, օրինակ, մեկ գիշերվա ընթացքում ԵԱՏՄ մտնելու գնով։ Սրա համար է, որ այս մարդիկ մեծ ցնցումներ են ապրում։ Ցավոք ժամանակը կարճ է, բայց ամփոփելով ես ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, սիրելի քաղաքացիներ, կրիտիկական ենթակառուցվածք հեծը դառնում է ձեր սեփականությունը։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։